Fortuna mais pain patrast en el castel, Hortarnakan and Rutsunderi Meknarki et Kapvats Verchin Lure, Yavas Pesastan Yamanashat and Trogner Unetso, Hantratarats cum Lorumarzum, Hortarnakan and Rutsunderesk, Svelen, Arans Lush Cantineri, Marzi Hartas Hamankner, Masor and Reduida Vuncuni, Korriarasun Utazarina, Riotanasun Hingmart, Kichara Chajo Vets Rutsel, Marzum Terakavats, Chors and Trataraskan and Trakan Hans Najovner in Hagahneri Head of Kerpastor and Hamakar Kumen Gorzog, Yerkuarksan Mek and Tratagamaseri Ashatan, Kanerans Vestahets Mam, Teramaser. Բացվել են ճիշտ ժամը 8-ին եղել են ուշացողներ, գրանցված դիտորդներ եւ վստահված անձանց շրջանում, որը սակայն չի խանգարում տեղամասերի աշխատանքին։ 23-րդ ընդրատարածքային ընտրական հանձնաժողովից էլ տեղեկանում ենք, որ դիտորդները փորձում են նկարել ցուցակները, որը ըստ հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի օրենքի խախտում է, նա հանձնարարել է, որպեսզի թույլ չտան նման երևույթներ։ Որոշակի խնդիրներ կան նաեւ մատնահետ գրանցող սարքերի օգտագործման հետ կապված, որոշ տեղամասերում այն դժվարությամբ են օգտագործում։ Այս մասով հանձնաժողովներում ասում են, որ շատ կարճ ժամանակահատվածում Tire Kahartvi, այդ պատճառով կուտակումներ չեն լինի։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա դա այս պահին նորմայի սահմաններում է։ Այլ լուրերով կհանդիպենք ավելի ուշ։ Yeah, you don't like to do that.